Գյումրիում երեկ տեղի էր ունենում օնլայն թատրոն։ Ներսում հանդիսատես չկար, ուղղակի մեկ գլխավոր դերասան էր ու մասովկա ապահովողներ։ Գերթանկարժեք հագուկապով, որոշները գերթանկարժեք ավտոմեքենաներով, պետական միջոցներով գնացել էին Գյումրի ու խոսում էին ոչ ավել ոչ պակաս թալանի մասին։ Նախընտրական քարոզարշավ է, այս անգամ թալանի վերադարձ լոզունգով։ 2018-ի արտահերթ ընտրություններին Նիկոլը մասնակցում էր տնտեսական հեղափոխություն լոզունգով, ձախողվեց։ 2021-ի արտահերթ ընտրություններին մասնակցում էր խաղաղության դարաշրջանի լոզունգով, այդ լոզունգն էլ ձախողվեց։ Երևանի 2023 թվականի քաղաքապետի ընտրություններին մասնակցում էր ասենք կանենքով ու էլի, ինչպես միշտ, ու հիմա թալանի վերադարձ։ Մի պռավալ էլ սա է լինելու։ Կան ֆուտբոլասերներ, որոնք միշտ աբսուրդ խաղադրույք են անում ու պարտվում։ Մեկին ճանաչում եմ, օրինակ։ Խաղադրույք է անում, թե որերորդ րոպեին ով գոլ կխփի։ Ասում են, որ դա իսկի Վանգան չի կարող գուշակել, բայց ընկերս անում է ու ասում, եթե հանկարծ խփի, իմ դրած 1000 դրամը կդառնա 2,5 միլիոն։ Հա, կդառնա, բայց կխփի։ 7 տարի լինել իշխանություն, 7 տարի ասել թալանի վերադարձ, բայց իրական հողի վրա ցույց տալ 15 տարվա ավտո խնդալու է։